Բարև ձեզ հայ ժողովուրդ, ես կուզեմ ձեզ բադմուշ, մի քիչ բադմուտիմը, այդ բադմուտիմը վեր կրած ունի, ես վերջում կասեմ ձեզ վերը, լսեցեք, հերիք է վահան ջուրը բղդորիս, Հոմիշնուն նագն երդեղնին հունիս, միր վահանը չլսեց, Հոմիշնուն նագն երդեղնին հունից, թվոնը տարուց հետմոնց գրագեց, Զավալի կերդեղոնը կլխերցիկեց, երդեղը ընգած մեջքին վրը մարգած, ոյ մանիգս դե իր ուժին ջղած, իսկ բահարին, ձիգարըն պեյնին, բույուխնին ծծած, երդեղոնը ծնին հետ ոնց կնած, զավալի կերդեղը պախջուշ ուզեց, վահանը սապոգով բողկդուշ իշտաղ նեգավ, զավալի գերդեղոնը նախադը թիմբրեց, գացին նարավ կերմակ մջայտեց, գոխեց ջուգը սոխով հետ էպեց, մեծ կդալը առավ քոնիմը խարնեց, գապին տուս էլավ, վեր ու վիր աշեց, վեր ու վիր ոնսնողնուն սեղոնը կաշեց, ստականը վերուց ոլուշմը Վոդանավոր կրողը Անտրանիկ Ստեպանյան